المهم احتلالا ثوريا إيرانيا للقرار السياسي اللبناني. Հետ միջորդի ժամը 4-ն է, ֆյուչերեն կներկայացնենք հայերեն լուրերը և կսկսենք խորաքիրներով։ Զգուշավոր անտարդություն կդիրե Սոյերի մեջ քյուղի փախումներու զոհերուն հուղարգավորներն են։ Անցախումբի գազմություն կորզացրելու համար Տրիպոլիի հայդարարության որոշումները։ Հայաստանի իշխող և ընդդիմադիր խմբակցությունները իրարու թեմանդիման գուքան Ռուսիայի հետ գազի համաձայնագիրներու հարցով։ Զգուշավոր անտարդություն կդիրե այսօր Բեկայի Սաուիրի քյուղին մեջ շաբաթավերջին տեղի ունեցած արյունալի փախումներն ետք։ Լիբանանեան բանակի միավորներ, որոնք շաբաթավերջին միջամտած էին վերջ տալու համար Ժենբին և Շումեն ընտանիքներու փախումներուն, այսօր մնացին քյուղին մեջ և շրջուն չոգատներով ու անցարքելներով հսկեցին զանազան շրջաններու և փողոցներու վրա։ Քյուղի մուտքերուն վրա ևս տիրապետեց բանակը։ Ժենբին ընտանիքն ու քյուղացիները այսօր հուղարգավորեցին Խելեդ և Ահմեդ Ժենբինները, որոնք սպանված էին երեք։ Զոհերու ընտանեկան բարակաները իշխանություններուն գոչուղեցին, բացահայտելու ոճրակորձներուն ինքնությունը և անոնց հաշվեարտարի ենթարկելու։ Իսկ կգնգալվի, որ Շումեն ընտանիքը իր զոհերը հողին հանցնե վաղը միևնույն մզգիտին մեջ։ Դեղեկություններուն համաձայն բանակը ծերպակալած է շարք մզինյալներ, որոնք մասնակից դարձած էին զինյալ արյունալի փախումներուն։ Քաղաքական պարսաստիճան հաղորդակցություններու և միջամդություններու շնորիվ գարելի եղավ գացությունը հանդարդեցնել, իսկ քյուղացիները վերահաստատեցին, որ խնդիրը, որ շաբաթավերջին պրընգեցավ, անձնական խնդիր էր, ոչ թե քաղաքական կամ հարամբանական։ Հանրապետության նախագահ Միշել Սլեյմեն աբահովական զինվորական պատկան մարմիններուն և պարսաստիճան պատասխանատուներուն հետ այսօր քննարկեց արևմտյան Բեկայի Սաուիրի քյուղին մեջ տեղի ունեցած փախումներու մանրամասնությունները։ Նախագահը ցավ հայտնեց, որ ինգած են զոհեր, հրգիզված են դուներ և իրենց բնակարաններեն ստիպողաբար հեռացած են շարք մկաղակայիններ։ Սլեյմեն գոչուղեց համակոյակցության, սիրո և փոխադարձ հարկանքի հանուն լիբանանյան քյուղերու անվտանգության և ապահովման բահբանումին։ Նախագահը Աբդայի Բալադին մեջ ընդունեց ներքին գործոստնախարար Մարուան Շերբելը, որուն հետ քննարկեց զանազան շրջաններու մեջ դիրող գացությունը և դոնական օրերուն արդիվ ձեռնարկված ապահովական միջոցառումները։ Սլեյմեն դեսակցեցավ նաև հավատարմություն թիմադրության բլոկի նախագահ երեսփոխան Մհամմադ Ռաադի հետ քննարկելու համար երկրի քաղաքական և կառավարական ընդհանուր զարգացումները, ինչպես նաև դեղական և շրջանային վերջին իրադարձությունները։ Նախագահը շեշտեց ներքին գայունությունը բահբանելու կարևորությունը հանդարտությամբ և միասնականությամբ թիմակրավելու բոլոր մարդահրավերները։ Նշանակյալ վարչապետ Թեմեմ Սալեմ հայտարարեց, որ երկրի թիմակրաված վտանգավոր դակնաբը սկսած է վտանգել երկրի գայունությունը և ազգային խաղաղությունը, ինչպես նաև ընկերային համակոյակցությունը։ Լիբանանցիներուն ուղված պատգամիմը մեջ Սալեմ թադաբարդեց Բեյրութի, Սայդայի և Տրիպոլիի մեջ տեղի ունեցած ապահովական վերջին միջատեբերը, որոնք Լիբանանը կմղեն ապահովական անդունդի, մանավանդ եթե քաղաքական կյանքը և երկխոսությունը մնա սարած։ Նշանակյալ վարչապետին համաձայն հարամվանական գիրքերու թիմելը և հաստատություններու աշխատանքը սարեցնելը գկայքայե բեդությունը, արմադացնելով թադարգությունը։ Ըստ Սելեմի, գարելի չէ աբական անցյալի բադանթը պահել, հույս այտնելով, որ նոր դարին Լիբանանին առջև գտնա դակնաբեն դուրս գալու դռները։ Կետրոնական Բեյրութի բնակարանին մեջ տեղի ունեցավ երեսփոխանական ժողով ներկայությամբ նախկին վարչապետ Ֆուադ Սենյուրայի, նախարար Ահմեդ Կարամեի, Տրիպոլի երեսփոխաններուն և քաղաքը ու հյուսիսը ներկայացնող քաղաքական անձնավորություններուն։ Զրուցակիցները քննարկեցին Տրիպոլիի ապահովական և ընկերային զարգացումները, շեշտեցին փոխհատուցումներ վճարելու և Տրիպոլիի և հյուսիսի ապրուստային վիճակը բարեգարկելու կարևորությունը։ Ժողովի ընթացքին որոշում առնվեցավ գազմելու հատուկ անձնախումբը, որ կհետևի Տրիպոլիի հայդարարության զանազան ծրագիրներու կորձատրության։ Լիբանանյան բանակի ընդհանուր հրամանատար Զորավար Ժանը Հավաժի հայտարարեց, որ բանակը պատրաստ է թեմ տնել իսրայելյան բոլոր սպառնալիքներուն, առանց խոնարելու որևէ սպառնալիքի առջև։ Հավաժի այցելեց հարավային Լիբանան և ստուգեց զանազան շրջաններու մեջ տեղակայված բանակի դիրքերը։ Հավաժիի համաձայն բանակը իսկույն պիտի հակատարձե հակառակորդի որևէ խախտումի։ Բանակի ընդհանուր հրամանատարը նաև այցելեց Նաուրա,
ուր յունիֆիլի խաղաղապահ ուժերուն հետ քննարկեց սահմանային գացությունը։ ԱՀՎԺ-ի ողջունեց խաղաղապահ ուժերու կորձունեությունը և խոստացավ հանցնարու մնալ 17-01 բանացևին։ Ռաֆիել Հարիրի անվան Բեյրութի միջազգային օդակայանին մեջ աշխատող անձը բարգևադրվեցավ Հանրապետության նախագահային և ներքին գործոց նախարարին կողմէ։ Պաշտոնյան 10,000 դոլարի գումարը հայտնաբերած էր օդակայանի ճամփորդներու սրահեն և զայն հանցնած էր ԱԲՀ-ական ուժերուն։ Գումարը գործընծուցած քաղաքացին ավելի ուշ ժամանած է օդակայան և իր ինքնությունը բացահայտել է հետ վերադիրացած էր դրամին։ Ան 500 դոլարի նվերը մտված էր Պաշտոնյային։ Ավելի ուշ ներքին գործոց նախարար Մարուան Շերբել բադահարին մասին պատմած էր Հանրապետության նախագահին։ Սլեյմեն տրվադելով համեստ Պաշտոնյայի ազնվությունը զայն բարգևադրած է հավելյալ 1000 դոլարի գումարով։ Պաշտպանության նախարարությունը հրապարակեց հաղորդակցությունը, որում մեջ սարեցուց զենքերու արդոնակիրներու մինչև դարևերջ գործածությունը։ Նշենք, որ Փանագը նախավես հրապարակած էր շարք հաղորդակցություններ, որոնց մեջ շեշտած էր իր զինվորական ԱԲՀ-ական քայլերը հարկելու և զինվորներուն հետ համակորձակցելու կարևորությունը։ Փանագը միաժամանակ նշեց, որ դոնական օրերուն և հարաճիգա շաբթվան ընթացքին անհրաժեշտ և խիստ միջոցառումներ պիտի որդեգրե մասնավորապար գնորական վայրերու և եկեղեցիներու մոտ գանխարկիլելու համար հավանական որևէ հարցագում կամ ապահովության խախտում։ Ելևմուտքի նախարար Մհամմադ Սաֆադի հայտարարեց, որ հաշվաբահ վերահսկիչ մարմինները համաձայն գտնված են Լիբանանի հադուկ միջազգային դատական ադյանին վճարել ֆինանսավորումի Լիբանանի մասնապաշինը։ Ուստի, դատական ադյանին պիտի փոխանցվին անհրաժեշտ գումարները։ Նշենք, որ դատական ադյանը ֆինանսավորելու հարցը վիճաբանությունը ստեղծած էր հրաժարյալ վարչապետ Նեժիբ Միեթիի և նախարար Սաֆադիի միջև, որոնք զիրարան պաստանեցին ֆինանսավորումը խոչընդոտելու հանցանքով։ Միաժամանակ նշենք, որ Լիբանանի կառավարությունը գրծած է ադյանի Լիբանանի ֆինանսավորման մասնապաշինը վճարել Հանրապետության նախագահին, վարչապետին և ելևմուտքի նախարարին ստորագրությամբ։ Սուրյո ընդդիմադիր ասկային համախմբումը բոլսո մեջ կգումարե իր հերթական համակումարը հարաճիգա հունվար 5-ին և 6-ին քննարկելու համար Ժնև երկու խորհրդաժողովին մասնակցելու հավանականությունը։ Համախմբումի նախագահ Ահմադ Ժարբա հայտարարեց, որ ընդդիմադիր գրվող բոլոր ուժերը պետք է մեկտեղեն իրենց ճանկերը և կարողությունները, վերադառնալով հեղափոխության գլխավոր նպատակակետերուն։ Համախմբումը նաև գոչ ուղեց ջնշում պանեցնել Սուրյո իշխանություններուն վրա ապահովելու համար պանդարգյալներու ազատ արձակումը։ Մինչ այդ Ռուսիո պաշտպանության նախարար Սերգեյ Շույգո նախագահ Վլադիմիր Պուտինին դեղեկացուց, որ Ռուսիա 75 բեռնագարկ դրամատրած է սուրյացիներուն, ներառյալ 25 զրահաբատ մեքենա, ապահովելու համար քիմիական նյութերու անվտանգ փոխադրությունը երկրեն դուրս։ Ռուսերը նաև զինվորական սարքեր դրամատրած են այն խմպագին, որ պիտի ստանցնե քիմիական նյութերու փոխադրությունը և այդ փոխադրության բարդականությունները։ Նշենք, որ Սուրյո մեջ վերջին ժամերուն զինյալ ձանր փախումներ դեղի ունենան, մասնավորապար Դամասկոսի արևմտյան արվարձաններուն և գյուղական շրջաններուն, ինչպես նաև Հալեբի զանազան շրջաններուն մեջ, ուր կշարունակվին օտային հարձակումները, ցկելով տասնյակներով զոհեր։ Իսկ այժմ գանցնենք ձանուցումային դատարի, որ մեի հետ կսահմաններուն վրա կվիրավորվին երկու հայ զինվորներ։ Ռուսիա հետ գազի համաձայնագիրները, ըստ որոնց Հայաստան մինչև 2043 թվական իրավունք չունենար գազ գնելու, բացի ռուսական Գազպրոմ ընկերութենեն, այսօր կվերարկության տրվեցան ասկային ժողովին մեջ։ Իշխող կոալիցիան վավերացված նկատեց համաձայնագիրները, իսկ ընդդիմությունը խոսեցավ կվերարկության անվևերագանության մասին։ Ասկային ժողովի այսօրվան իրադարձությունները հետևյալ տեսանյութի մեջ։ Ասկային ժողովի ընդդիմադիր 4 խմբակցությունները՝ Փարքավաճ Հայաստանը ժառանգությունը, Հայ հեղափոխական դաշնակցությունը և Հայասկային կոնգրեսը, հրաբարակելով միացյալ հայտարարություն մնշեցին, թե այսօր ասկային ժողովի արդագակ նստաշրջանին ընթացքին պետք է կվեարկության տրվեր հայ-ռուս գազարդի բաժնետոմսերու արու վաճարքի և հետագա գործունեության պայմաններու մասին համաձայնագրի կվեարկությունը։ Կվեարկության բահունցակային ըստ հայտարարության ասկային ժողովի նախագահ Հովիկ Աբրահամյան հայտարարած է, որ կվեարկության էլեկտրոնային համագարկը չի գործեր և հետևաբար ցայները պետք է հաշվվին հաշվիչ հանցնախումբին գոմե։
Նկատել դալով, որ հանձնաժողովի որոշումները գնտունվին անոր անդամներու ծայներու մեծամասնությամբ, այսինքն 7 անդամներն առնվազն 4-ին գոմ ըլալու բարակային, հայտարարությունը նշեց, թե քվեարկության արդյունքները չեն արձանագրված, որովհետև հանձնաժողովի 7 անդամներն 4-ը, այսինքն ընդդիմադիր պատգամավորները չեն մասնակցած հաշվարկին. Այսպիսով, ըստ ընդդիմադիր խմբակցություններուն, ռուսիա հետ գազի համացայնակիրներու վավերացման որոշում չէ ընդունված. Իշխող հանրապետական կուսակցությունը սակայն հավաստեց, որ քվեարկությունը գայացած է եւ անոր օկտին քվեարկած են 72 պատգամավորներ, հանրապետական եւ օրինաց երգիր խմբակցություններ են։ Պատգամավորները ստիպված ցերկերը բարձացնելով քվեարկած են, որովհետեւ էլեկտրոնային համագարկը կարելի չէ եղած կորցածել, նկատի առնելով, որ ժառանգություն խմբակցության ղեկավար Սարուի Պոստանջանը հավաքած էր պատգամավորներու քվեարկության քարտերը։ Հանրապետական խմբակցության պատգամավորները Պոստանջանի արարքը որակեցին խուլիգանություն։ Քվեարկությունը բոյկոտի ընդարգած եւ ժողովասրահը լքած ընդդիմադիր պատգամավորներն շատ էր, միացան ազգային ժողովին առջև կատարվող ցույցի մասնակիցներուն, որոնք ռուսիո հետ գազի համացայնակիրներով վավերացումը կնկատեն թավաճանություն, նկատի առնելով, որ Հայաստան այդպիսով կգործընծնե ուժանյութային անկախությունը եւ ամբողջությամբ գախյալ կմնա ռուսիայեն հարաճիգա 30 տարիներուն ընթացքին։ Ասկայն ժողովի մեջ կայացող քվեարկության բահուն մեծ թիվով ցուցարարներ գադարեցին ցույց ընդեմ ռուսիո հետ գազային համացայնակիրներու վավերացումին։ Ընդդիմադիր պատգամավորները ժողովասրահը լքելով միացան ցուցարարներուն եւ անոնցե ոմանք ելույթներ ունեցան ցուցարարներուն առջև։ Ցուցարարները սակայն բանջեցին, որ պատգամավորները հրաժարական տան եւ միանան իրենց արշավին։ Ժառանգության խմբակցության ղեկավար Զարուհի Պոստանջան հայտարարեց, որ քվեարկությունը բոյկոտի ընդարգած 4 խմբակցությունները կպատրաստվին քննարկել միասնական հանրահավաքի հնարավորությունը։ Իր ղարքին Հայաստանի կոնգրես խմբակցության ղեկավար Արամ Մանուկյան ցուցարարներին խնդրեց համախմբված մնալ, որբեսի իրենք կարողանան միասնական լալ եւ քննարկել հետագա գործողությունները։ Ցուցարարները ասկայն ժողովի շենքեն շարժեցան դեպի ազատության հրաբարակ շարնագելով վանգարգել ամոթ-ամոթ եւ թավաճաններ գարկախոսերը ուղված իշխող գուսակցության պատգամավորներուն։ Ցուցարարներու շարքին եղան հայտնի դերասաններ եւ այլ թեմքեր։ Դերասան Հայկ Մարության իր հետ բերավ գազի փուչիկ եւ հայտարարեց, որ փուչիկի մեջ լեցուցած է իրանական գազ։ Հայաստանի Հանրապետության նախագահ Սերժ Սարգսյան այսօր աշխատանքային այցելությամբ կմեկնի Ռուսիա։ Սարգսյան վաղը Մոսկվայի մեջ կմասնակցի պետություններու ղեկավարներու մագարտակով գայանալիք Եվրասիական տնտեսական Փարսակույն խորհրդի ընդլայնված գազմով նիստին։ Իսկ Հայաստանի պաշտպանության նախարար Սեյրան Օհանյան ժամանեց Չինաստան, ընդառաջելով Չին իր պաշտոնագիտին հրավերին։ Հայկական պատվիրակությունը հանդիպումներ կունենա Չին Փարսաստիճան զինվորական պատասխանատուներու հետ, գայցել է ռազմական շրջաններ, դարբեր զորամասեր, ինչպես նաև ռազմարդյունաբերության խոշոր ծերնարգություններ։ Լեռնային Ղարաբաղի Հանրապետության պաշտպանության բանակի հարավային ուղությամբ տեղակայված մարդական թիրքերուն վրա ծառայողական մարդականությունները կատարելու ընթացքին հակառակորդի կողմի արձակված գրագոցներուն հետևանքով թեթևորեն վիրավորված են երկու հայ զինվորներ։ Վիրավորներուն անմիջապես ցուցաբերված է բժշկական օգնություն եւ անոնց վիճակը կքննադատվի բավարար։ Դեպքի մարմասնությունները բարձելու համար բացված է հետաքննություն։ Ասած հաղորդման ավարտը վերընթերցենք մեր գլխավոր լուրերը։ Զգուշավոր անտարդություն գդիրե Սաուիրի քյուղին մեջ, փախումներու զոհերուն հուղարգավորութենեն իդ։ Հանցախումբի գազմություն կորձատրելու համար Տրիպոլի հայդարարության որոշումները։ Հայաստանի իշխող եւ ընդդիմադիր խմբակցությունները իրարու թեմ հանդիման գուկան ռուսիո հետ գազի համացայնակիրներու հարցով։ Ֆյուչերեն ներգացուցին հայերեն լուրերը, ցեզ հետ կլանք վաղը նույն ժամուց տեսուք։ Մուսոնու պաուեմ իհտիլալան սաուրիան իրարիան լիլ ղարար սիասի լուբնան։